Bare vedes, inte pensai que bari bari uscire com? Plana vorvat ci laivas. Ar hasara plana vorvaci. Այդ իսկ պատճառով նախ ընտրել էի գրավոր ֆորմատով ներկայացնում անալիտիկան, բայց պարզվում է, ինչը գեղեցիկ բան է, ճիշտ բան է պարզվում, որ լսարանում կան մարդիկ, ովքեր թե գրավոր մարդիկ կան, ում հարազատ է գրավոր ոճը, մարդիկ կան, ում հարազատ է լայվ ոճը, ոմանք էլ խորհուրդ են տալիս, որ երկու ոճով էլ այսպես արտահայտվեմ կամ ինչ-որ այսպես, չգիտեմ, այնտեղ ինչ-որ տենց սկսեմ ուղղակի վերլուծական ինչ-որ տենց website-ով աշխատել, քանի որ շատ արտառոց իրավիճակ է, թե տարածաշրջանի և թե Հայաստանի կապակցությամբ, և ես չէի սպասում, չեմ նախագծել այս գործնությամբ զբաղվել մշտական հիմքերով, ես դեռևս այդ մասին պետք է ավելի լավ մտածեմ հանգամանորեն, շնորհակալություն, որ ուժը մի միանում եք, պրիվետ, պրիվետ, ջերմ-ջերմ ողջույններ, շնորհավորանքներ նաև բոլոր տոների կապակցությամբ, ուրեմն, չգիտեմ ինչպես էլ սկսեմ, որովհետև արդեն այսպես ավանդական սկիզբ կա, թե որքան ինձ հետաքրքիր է, թե ինչ է կատարվում տարածաշրջանում, ինչպես եմ գնահատում գեոքաղաքական զարգացումները, և թե ինչպիսի մեծ հիասթափություն եմ ապրում, երբ որ գալիս հասնում եմ հայաստանյան նորություններին. Ես գտնում եմ, որ մենք հիմա առավել քան երբևէ պարակտված ենք, գտնում եմ առավել քան երբևէ մենք ունենք իշխանություն, որը մարտահրավերների պատրաստ չի. Ես գտնում եմ, որ ամեն ինչ, եթե սխալ գնաց այս իշխանության պատճառով, ջարդվելու է Արցախի գլխին, և դա մենք ներել չենք կարող ինքներս մեզ, սրանք շատ կարևոր են, ես գտնում եմ, որ Թավշյա իշխանությունը վաղուց անցել է Ռուբիկոնը, շատ վաղուց, հատկապես ամենադրական դատարանի որոշումը Արաչինացյանի դատարանի կողմից ոտնահարվելուց ի վեր, ես գտնում եմ, որ կատարյալ խայտառակությունը, որ Ռոբերտ Քոչյանը գտնում է բանտում, չհիմնավորված մեղադրանքով, չհիմնավորված գործալուսումներով, ինչի հետևանքով ամբողջ պետական ռեսուրսը մեկ տարուց ավել է ինքն իրեն հյուծել է, ինչ-որ հիմարություններ ապացուցելու համար, որովհետև եթե գործ ես կարում, հետո պետք է անպայման փորձես այդ կարածը հակցնես զորով պետության հակին, մեր պետության հակին դա չի լինում, որովհետև մենք ունենք այնպիսի անվտանգության խնդիրներ, այնպիսի գոյաբանական խնդիրներ, և այնպիսի շատ բարև Անգելինա ջան, այնպիսի խորը խնդիրներ, որ օրինակ այսօր ես տեսա, որ հայկական սոցցանցերում և լրատվամիջոցներում շատ այսպես թեժ իրավիճակ էր մամլոմիջոցների առումով, հստակ ձևով, ինչպես որ հասարակությունը պարակտված մամլոմիջոցները, եւս պարակտված են իշխանական մամուլները, գտնվում են իշխանավորի պաշտպանության ներքո բռնապետի, ով որ պրոիշխանական հայտարարություններ չի անում, որ պրոիշխանական դիրքորոշում չունի, այդ մամլոմիջոցները հետապնդվում են տարատեսակ ձևերով, նաև հետապնդվում են այն մարդիկ, ովքեր ելույթ են ունենում այդ ալիքներով կամ այդ մեդիամիջոցներով, սա այսպես հպանցիկ եմ ասում, առանց հուզվելու, առանց բանի, որովհետև տարածաշրջանի կատարվողը, նաև Ռուսաստանի Դաշնության մասնակցությունը այս ամենում, Իրանի ներգրավվածությունը ուղղակիորեն, ես ավելի վեր եմ գնահատում մնացած ամեն ինչից, ես չեմ գտնում, որ 3 միլիոնանոց մեր պետությունը կարող է անմասն մնալ այս զարգացումներից, որովհետև այս բոլոր զարգացումները մեզ վրա ազդում են, ես չգիտեմ մարդկանց ուղեղները որքան պետք է թավիշ դարձած լինի, որ իրենք չգիտակցեն, որ 83%-ով շրջափակված սահմանների իրավիճակում, գլոբալ տնտեսական խորացող ճգնաժամի պայմաններում, արժեհամակարգային պատերազմի պայմաններում, ինֆոպատերազմի պայմաններում, ինչպիսի թավշյա խոստումների իրենք կարող են հավատալ, ես գտնում եմ դա մեր հասարակության անչափահասության ողբերգության սիմպտոմներ, որպես ես չգիտեմ Պողոսին սպանենք, մեր ներսի Պողոսին, դրսինի ներսի Պողոսին, չգիտեմ որ Պողոսին, բայց մեր Պողոսայնությունը պատասխանատու է եղել բոլոր վերջին առնվազն 7 դարերում մեր կորուսների համար, ես պարզապես լայվեր եմ անում, կիսվում եմ իմ վերլուծություններով, նախ եւ առաջ հետամուտ լինելով այն հանգամանքից, որ լսողը կլսի, չլսողին ինչ ուզում ես ասա, իրենք ուզում են թավիշ լսեն,
այդ ավելի հանգիստ է, այդ հասկանալի է, այդ ապաթիայի վիճակը, ինչի չեմ հասկանում, չեմ տեսնում, գոյություն չունի, ես այդպես այս երկար շարունակվող երազանքի հեքիաթը ասեմ, հիմա իրանք թողնենք այնտեղ ու գնանք մեր սիրուն անապատները, գետերը ու այդ թեժ-թեժ իրավիճակները, որոնք զարգանում են իրանի շուրջ. Ես բավականին հանգամանորեն եմ գրել բոլոր զարգացումները, հիմա ուղղակի որոշեցի լայվ մտնել, որովհետև պարզվում է, որ Պուտինը գտնվում է Սիրիայում, չհայտարարված այց է իրականացրել Դամասկոս, ես գտնում եմ, որ սա պաստորեն հետևում է, հաջորդում է ռուսական մեծ ռազմանավի ժամանմանը, Սիրիայի ափեր, որ հատկապես դա ուղարկվել է ԱՄՆ Իրան բախման այսպես դեպքում միջամտելու համար, շատ-շատերը գրում են, դե պատերազմ չի լինելու, մեծ պատերազմ չի լինելու, Իրանը փորձելու է իր այսպես պրոքսիների միջոցով, արբանյակների միջոցով ինչ-որ ազդեցություն ունենալ։ Ես չգիտեմ, քանի անգամ կրկնեմ, երբ որ մենք խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, երբ որ խոսում ենք ինֆորմացիոն պատերազմի մասին, երբ որ մենք խոսում ենք երկու աշտարակների անկումից հետո ամբողջ մերձավոր արևելքի մասին, որը կրակների մեջ է բռնկվել, ես չգիտեմ, դուք ինչի նկատի ունեք, երբ որ ասում եք պատերազմը չի սկսվի, որովհետև պատերազմը արդեն սկսվել է։ Դա էլ է ինչ որ 21-րդ դարի օրվելյան թավշյա ուղեղը համակարգ, որ այսպես dehumanization, հա, ինչ որ ապամարդկայնացման ծրագրավորում, թե վիդեոների, թե սերիալների, ընդ որում դա գլոբալ է միջոցով, որ քո կողքի տանը, վերևի տանը, հատ մեծ կռիվա, իրար սպանում են, սատկացնում են, պատվալում գերի են պահում, այնտեղ չգիտեմ, դրսում ավտոմատավորներ կանգնած բան, դու ասես կողքով իրանց քայլելով գրում ես քո հացը, առնում ես բան, ասես մուզիկա լսելով բան, աչքերդ փակ չես լսում, դու ասում ես պատերազմ չկա, everything is okay, իմ հետ չի կատարվում, everything is okay, ես գտնում 21-րդ դարը, դա կատարյալ մարդկային ապաթիայի դար է, որովհետև այս դարը շրջանում մարդկությունը ունի աննախադեպ հնարավորություն ինքնակրթվելու, առցանց բոլոր միջոցները օգտագործելով, հասկանալու համար, թե ինչ է կատարվում այս մոլորակի վրա, բայց ոչ մեկին հետաքրքիր չի այս ամեն ինչը, ու դա երիցս ավելի խայտարակ է, ավելի սատանայական է, որովհետև մյուս դարերում, եթե ուսման կրթության պակաս կար, գիտելիքների պակաս կար, տեղեկացվածության դանդաղ կոտություն կար, իսկապես այնց էլիտայի ձեռքում էր մնացել այս բոլոր հարցերը կարգավորել, ես չեմ հասկանում, ինչպիսի արդարացում կարող է ունենալ 21-րդ դարաշրջանի մարդը, որպեսի մեկ տարուց ավել է Իրանի դեպքում, հա, մեր դրան կողքը, հա, մեր կողքի շեն, կողքի տանը, բայց ես դել չէ, այն կողքի, որ ես պատից լսում ես ինչա կատարվում, ընդեղ երեխեքը դաշնամուր են նվագում, կնիկը ճաշա եփում, մարդը տուալետում երգում, ա չգիտեմ, այսաղ դու կարաս լսես, այսաղ կատարվում է Իրանում ու դա պատերազմի ձայներ է իր մեջ, ու դու նստես քո 3 միլիոնանոց քյորփա ինչ որ տենց վիճակում, քո պիսոչնիցայում նստես ու ասես ես քաղաքակրթության մեջ աննախադեպը չունեցող հեղափոխություն եմ արել, ինձ սաղ տեսան մակում, սաղ շշկրվեցին, բա որ կնգաս Պրիչոսկեն տեսան մակում, ոնց է հեռախոսով սենց դզում, սաղը տենց շշկրվեցին, ասցին վաու, էս ինչ ժողովրդավարական իշխանություն ա եկել մեր երկիր, օ մայ գադ, փառք ես Հիսուս, որ իջացրեցիր Նիկոլին, հետո Նիկոլասում ա խեք Հիսուսին փառք տալիս, ես իրենց ավելի բեսամփ Հիսուսը, Տո Հիսուսը տո այս հրոմի պապ եմ, ու սենց ինքնին է սենց upgrade-ը անում, վիդեո խաղ է մտել, դեպիլ վիճակների մեջ է անգել։ Պատերազմը արդեն սկսված է։ Հարցը, որ մենք պետք է մտածենք սա, ինչպես է անդրադառնալու մեր վրա։ Ես հատկապես նշեցի այսօրվա իմ գրառման մեջ երկրորդ կետը, որտեղ ներկայացնում եմ ինչպիսի տարերային հետևանքներ է թողել Սուլեյմանի իսպանությունը։ Իմ գնահատականով, դա ոչ միայն իմ գնահատականով, նաև Ռուսաստանի Դաշնությունը հանձնեց իր արտգործնախարարի սահմանումը տվել է որպես միջազգային նորմերի կոպիտ խախտում, սպանության իրագործում մեկ պետության կողմից, մեկ այլ պետության բարձրաստիճան պաշտոնյայի դեմ, երրորդ պետության տարածքում, այսինքն միջազգային իրավական նորմերում չկա որևէ արդարացնող հանգամանք։ Սակայն քանի որ ԱՄՆ-ը արդեն մոտ 1 տարի է համարել է անվանել է հեղափոխության պահապաների կորպուսին որպես տերորիստական կազմակերպություն, իրենք ես չգիտեմ հիմա միջազգային նորմերի առումով ինչպես են Իրանը ցանկանում է իրենց պատին սեղմել, հա ուզում է այդ գործը բերել Մաք Սուլեյմանի իսպանությունը, ԱՄՆ-ը ՆԱՏՕ-ին հորդորում է եւ վաղը Մաքում կհորդորի, հա, որ
Սա շատ մեծ ծառայություն է, ինչ են ասում, միջազգային հանրության հետ, միջազգային հանրություն ասելով, իրանք նկատի են նույն բանը, ոնց որ սորոսականները Հայաստանում ասեն քահանրույթը, ասեն կտենց Լևոն Բարսեղյան, այնտեղ Դանչիկ, Ծոպիկ, էլի, այտենց մի երկու հատ վայրահաչող քութիկ, այն որ սաղ աշխարից իրանք անգլախոսներ են, իրանք թվում է անգլերենից բացի ուրիշ լեզու չկա, իրանք են մի միլիարդ չինարեն խոսացող, մի միլիարդ հինդու խոսացող, այնտեղ մի 140 միլիոն ռուսերեն խոսացող բան, այդսա հաշիվ չի։ Իրանց այտենց մի թիկի անգլոսաքսերն են հետաքրքիր, օքեյ էս ասում։ Որ իրանք այտենց այդ իրանք քախանրույթին ազատագրել են այտենց չար տերորիստ ձյաձյայից, բոբո ձյաձյայից, որտեղ իրանք հայտարարել են, որ տերորիստական կազմակերպությունը, ուրեմն իրանք ղեկավարին էլ ու սպանել են տերորիստը։ Օքեյ։ ԵՄ-ի դեպքում իրանք այտենց ՆԱՏՕ-ում դա են համոզում, իսկ Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը, Չինաստանը, նաև Սիրիան եւ այլ պետություններ մակում ամսին սպասվելի քննարկումներում անվտանգության խորհրդի պատրաստվում են ներկայացնել որպես միջազգային հանցագործություն։ Այսինքն տեսնում ենք, էլի չկա դեպի խաղաղություն տանող որևէ հարթություն։ Մենք չենք տեսնում բանակցային գործընթաց, դիվանագիտական գործընթաց, որը տեղի է տալիս մտածելու, որ կա խաղաղության քարտեզ։ Կողմերից ոչ մեկ հետ չի կանգնում, ես բացատրել եմ ինչու նախկին լայվերում խորհուրդ եմ տալիս դիտեք, որ նորից չխորանամ այդ ուղությամբ։ Հիմա այս պանությունը շատ անակնկալ էր, Պոմպեոյի կատարած իրագործած ծրագիրն է, Պոմպեոն ներկայիս ամենաարտգործնախարարն է, որը գալիս է ՑՌՈ-ի տնօրենի պաշտոնից, այսինքն բոլոր հատուկ գյորմամիշներին, հատկապես գլենդելա բնակներին ու այն մնացած պողոսներին, ովքեր խնդիր ունեն Պուտինի ԿԳԲ-ի աշխատող լինելու անցյալի հետ, թող իմանան, որ իրենց Բուշ սինյորն էլ այդ գրողը ով ջանդամից եկել իրենց ՑՌՈ-ից ու Պոմպեոն էլ հետը, այսինքն Պոմպեոն ինքը նման գործողություններ իրագործելու, այսպես mastermind-ը, ու ես դրա մասին խոսել եմ, որ 1 տարի է, հա, Bolton-ի նախաձեռնության Bolton, Pompeo եւ Pence, այս երիակը ամեն կերպ փորձում էր դրդելու Իրանին այնպիսի մի սխալի, որպեսի իրենց կողմից, ամենի կողմից պատերազմի սկսելը ավելի լայնամասշտաբ հարձակումներով լիներ համարվել լեգիտիմ, թե միջազգային մակարդակում եւ թե հատկապես իր ընտրողների, հա, իրանց քաղաքացիների տեսանկյունից, որտեվ իրանք էլ այդ սաղ փողերը տալիս է սաղ պատերազմներին, որտեվ իրանք պետք է այժմ բեզին մեծ տուն, մեծ ավտո ու լիքը-լիքը ուտեն, այսպես մի 5-ը ցն սպասեցի լինի զոնա, այսպես գոտի փաթաթեն իրենց ջանները ընդ ծփրփրան, այդ իրանք համար freedom, freedom տածվանն նշանակում։ Բոլորը անակնկալի եկան, բոլոր այս պետությունները Պոմպեոն դա նախագծեց առանց ոչ մեկի այդ խորհրդակցելու, իրենց բոլորին ուղակի դրեց փաստի արջև, դա իր գործն է։ Ու բոլորի նոր տարին հարամ արեց, ինչպես որ ներկայացրել է սիոնիզմը տեն ձեռագիր ունի առհասարակ պրոսիոնիստական շարժումները եւս, որովհետեւ այնտեղ մենակ սիոնիստները չեն, այնտեղ կան ուղակի էներգա ռեսուրսների բնակավարում իրենց շահերը հետապնդող կորպորացիաներ, կա ռազմաարդյունաբերական շրջանում իրենց շահերը հետապնդող ուղակներ, հա, համենայն դեպս ներկայիս վարչակազմ ԱՄՆ ու բոլոր վարչակազմները, ես չեմ ասում, իհարկե բացառապես սիոնիզմի նշանակյալներն են, այլ ԱՄՆ-ն վաղուց նշանակվում են այնպիսի վարչակազմներ, որոնց դաբրոն տրվում է նաև, հա, սիոնիստական կազմակերպությունների կողմից, Իսրայելի լոբիստական կազմակերպությունների կողմից, եթե ինչ-որ տենց ընտրյալներ են լինում, ում կանդիդատուրա այդ համաձայն չի այդ լոբիստական համայնքը, իրանք վարչակազմ չեն դառնում։ Ես չեմ ասում, որ օ conspiracy, բան conspiracy չի, որտեղ հենց իրանք էլ այդպես ընտրում են։ Հիմա այս ճակատը ուզում է պահի այդ ծրագրի իրագործումը։ Տարածաշրջանում այդ կորպորացիոն, տրանսնացիոնալ ու այս գաղափարաբանական բոլոր խմբերի շահերը համընկնում են եւ իրենք հետամուտ են այս քաղաքակրթական պատերազմին։ Այդ պատերազմը լինում է հիբրիդային պատերազմ, ինքը լինում է կիբեր պատերազմ, ինքը լինում է տնտեսական պատերազմ, ինքը պատերազմ է։ Ինքը համաշխարհային պատերազմ է, որովհետև նրանում ընդգրկված են բոլոր այս երկրները։ Դա համար բոլորի նոր տարին հարամ եղավ ու իրանք հիմա հավաքվելու են։ Այսօր հավաքվեց ՆԱՏՕ-ն, հայտարարեց, որ իրենք աջակից են ԱՄՆ-ի տվյալ գործողությանը։ Դա նշանակում է չեն դատապարտում այդ սպանությունը։ Դա նշանակում է, որ մակում մենք ամսին տեսնելու ենք թատրոն։ Գերմանիան, Ֆրանսիան, Բրիտանիան գլուխներ կցելու են ավազի մեջ ու ձևացնում, որ այդ սաղ օքեյ է։ Իսկ դա օքեյ չի, որովհետև դա նշանակում է, որ այս մի պետությունը իրավունք ունի ցանկացած այլ պետության բարձրաստիճան պաշտոնյայի, ցանկացած այլ պետության տարածքում ոչնչացնել։ Ու այդ իրավունքը դառնում է նախադեպ։ Այդ նախադեպից կարող են օգտվել բոլորը։ ՆԱՏՕ-ն այս հայտարարությամբ ասում է, որ մակում են, հա, սկզում ՆԱՏՕ-ն է հանդիպում, հետո ինչ է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի գումարում։
Մենք քեզ կպաշտպանենք։ Մյուս կետը, որ իրենք խոսում են, շատ հետաքրքիր է այս ամեն ինչը, բնականաբար։ Իրենք ասում են, որ իրենք դեմ են տարածաշրջանում լարվածության աստիճանի բարձրացմանը, ու այդ առումով կոչը հղում են, հա, հանդարտելու, ինչ որ քայլեր հետ կանգնելու կոչը հղում են, ոչ թե ԱՄՆ-ին եւ Իրանին եւ մնացած բոլոր պետություններին, որոնք մերձավոր արևելքում ռազմական օպերատիվ կապի մեջ են գտնվում, տարբեր ռազմական գործողությունները մոնիտորինգ անելու նպատակով։ Այլ իրենք հատկանշական ձևով ասում են. մենք չենք ուզում լարվածությունը բարձրանա, կոչ ենք անում Իրանին, որպեսի վերջինս, որևէ գործողություններ չնախաձեռնի։ Սա նշանակում է, որ ՆԱՏՕ-ն գտնում է, որ Իրանն է մեղավոր։ Իրանը ցանկացած այլ գործողություն անելու դեպքում իրենք շարունակելու են աջակցել ԱՄՆ-ի այս քայլը։ ԱՄՆ-ը նաև ասեմ, չի թաքցնում, որ ինքը հետամուտ է նույն մեթոդով ոչնչացնելու, գլխատելու նաև այլ Իրանի առաջնորդների։ Այսինքն ՆԱՏՕ-ն օքեյ է լինելու դրա հետ։ Նաև շատ հպանցիկ կերպով անդրադարձել են ՆԱՏՕ-ի այդ նիստի ժամանակ այն հանգամանքին, որ ԱՄՆ-ը թիրախավորել է 52 մշակութային կոթողներ որպես պոտենցիալ ԱՄՆ-ի կողմից պատասխանի այսպես թեժ կետեր, ու շատ հանգիստ դրան վերաբերել են ոչ մեկ ոչ մի հակառակ կարծիք, տարակուսանք, Եվրոպա մշակույթ, մարդկային պատմություն, արիական մշակույթից ծնված քաղաքակիրթ Եվրոպա, բլա բլա բլա, ոչ մեկ առհասարակ խնդիր չի գտել Իրանի մշակութային այդ վայրերը թիրախավորելու կապակցությամբ, ոչ մի բան, սա նորմալ է։ Ու ինչպես որ ներկայացրել էի, նախ կլինի ՆԱՏՕ-ի հանդիպումը, հետո մենք կտեսնենք ավելի հստակ հայտարարություններ, հատկապես Գերմանիա, Ֆրանսիա, Անգլիայի կողմից, Բրիտանիայի կողմից ու մնացած վասալներից։ Ֆրանսիան, Անգլիան, Գերմանիան ավելի եմ շեշտում, որտեվ դեռևս միջուկային համաձայնագիր ուժի մեջ է։ Ինքը դեֆակտո չի իրագործվում, դեֆակտո միայն ինստեքսի գործիքն է օգտագործվում Վիեննայում, բայց շատ այսպես նեղ միջոցով, մի ձևի, այդ ոնց որ արդեն այն կոմայի մեջ է արդեն պացիենտը, այդ ինստեքսը այդ ֆինանսական համակարգն է, որի միջոցով որոշ պետություններ, օրինակ Ֆինլանդիա, Դենմարկ, այն որ sense շատ բուշիստի դեմոկրատներ են բան, իրանք իբր թե ձևացնում են, որ իրանք դեռևս այդ միջուկային համաձայնագրից բխող այս ֆինանսական ինստիտուտի շնորհիվ ինչ որ գնումներ են կատարում Իրանից, ու այդ համակարգի միջոցով գումաներ են փոխանցում Իրանին։ Ինքը շատ չնչին բաներ է, ինքը տենց չի գործում, ինքը պրոստը տենց կոմայի մեջ ընկած ինչ-որ տենց պացիենտ է, որը տենց սիրտը տենց արհեստականորեն տկ-տկ-տկ-տկ այսենց խփում է, էլի, ուրիշ ոչ ոք չկա դրա մեջ։ Հիմա այս միջուկային համաձայնագրի անդամ պետությունները, անընդհատ ԱՄՆ-ը այս պրոցեսում ինչքան որ ուզում էր հրահրել Իրանի հարցակում, Իրանի կողմից սխալ քայլ եւ այլն եւ այլն, ու ես ասացի, որ եթե դա չլինի, ԱՄՆ-ը ինքը ինչ որ մի բան կնախաձեռնի ու նախաձեռնած, իրենք եվրոպացիներին եւս այս ամբողջ ընթացքում համոզում են, որ իրանք այդ համաձայնագրից դուրս գան, այդ միջուկային համաձայնագրից անպայման դուրս գան։ Այսօր փաստորեն այդ գիծը անդառնալիորեն անցան երեքնել։ Հիմա վաղը հավաքվելու է հունվարի 9-ին, sorry, Եվրոհանձնաժողովն է հանդիպելու, Եվրոպական հանձնաժողովը, the European Commission, հայերեն հուսամճիշտ թարգմանեցին։ Դրան հաջորդելու է հաջորդ օրը ԵՄ անդամ երկրների արտգործնախարարների քննարկումը այդ նույն թեմայով, որից հետո մենք նոր կլսենք ավելի այսպես ամփոփիչ եզրակացություններ, հայտարարություններ, թե ինչ են պատրաստվում անել։ Հիմա ամսի 9-ին նաև կայանալու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկում Իրանի շուրջ արտահերտ նիստով, ու Իրանի արտգործնախարարին արդենիս գվիզա չեն տրամադրել։ Արդենիս գվիզան մերժել է Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Դա էլ է հերթական այսպես ցուցանիշ, որ ԱՄՆ-ը խաղաղասիրական ոչ մի տրամադրություն չունի, ինքը չի պատրաստվում բանակցել դեպի խաղաղություն տանող այսպիսի մի քարտեզ։ Ու այս ընթացքում դեպի խաղաղություն չի տանում նաև այն հանգամանքը, որ ԱՄՆ-ը փաստացիորեն հրաժարվել է իրագործել Իրաքի կողմից ներկայացված պահանջը։ Իրանի պարլամենտը անցկացրել է օրենք, ըստ որի պահանջում է ամերիկյան զորքերի հեռացումը իր տարածքներից ոչ միայն ԱՄՆ-ի, այլ նաև ցանկացած օտար պետության,
Եվ կասեցնում է, դադարեցնում է իր բոլոր անվտանգության համաձայնագրերը տվյալ պետությունների հետ։ Թուրքիան մտել է արդեն Լիբիա, Մարինա ջան, Թուրքիան արդեն զորքերը ուղարկել է, Թուրքիան միացել է ՆԱՏՕ-ի հայտարարությանը, եւ Թուրքիան, ինչպես միշտ, իր առևտուրը շարունակելու է իրականացնել։ Թուրքիան եւ զորքն է մտցրել Լիբիայում, եւ ՆԱՏՕ-ի հայտարարությանը փաստորեն իրենք են մասնակցել, իրենք են դրան կողմ, միևնույն ժամանակ Էրդողանը հայտարարել է, բայ իհարկե, եթե ինչ-որ պետություն հարձակվում է այլ պետության բարձրաստիճան պաշտոնյայի վրա, իրագործում է նման սպանություն, ապա այդ պետությունը պետք է պատասխան տա։ Սա շատ հետաքրքիր է լսել պետությունից, որը օրոցերեկով մտել է ու սպանել է ռուսական Ռուսաստանի Դաշնության դեսպանին։ Սա պետք է անպայման Թուրքիայի բոլոր գործողությունները դիտարկել այն հանգամանքից, որ Թուրքիան ունի երկաթով գրված գեոքաղաքական նպատակներ տարածաշրջանում։ Իրան պետք է դաբրոս տանան, թե Սիրիայի հյուսիսարևելքում, եւ թե Լիբիայում իր կատարած գործողությունների համար, եւ դաբրոտալ իր կողմից նավթային, գազային այս կամ այն ռեսուրսներից օգտվելու իր այս հմտությունների հարցում։ Թուրքիան շատ հստակ գիտի, որ առանց իրեն ոչ ոք Իրանի դեմ ոչ մի բան չի կազմակերպելու, հա՞։ Եվ ինքը փորձելու է այս ընթացքում իր բանակցությունները վարել, ինքը ՆԱՏՕ-ից դուրս չի գալու, ԱՄՆ-ը չի թողել, որ ինքը դուրս գա, որտեղ ԱՄՆ-ին դա ձեռնտու չի, Իսրայելն էլ ձեռնտու չի։ Սա չի նշանակում, որ բախումներ չեն լինելու։ Սա չի նշանակում, որ անպայման Թուրքիան պետքա կողմ ընտրի, որն որ տեսնի այդ մեծ պատերազմը, որը շիիտական, այսպես մարգարեությունն կոչվում է, մալհամա, իսլամական, այդ շատ հետաքրքիր բառը, շատ հետաքրքիր կոնցեպտը, անդադ մտքիս է գալիս այդ բառը, դրա համար ստիպված արտահայտեցի, մալհամա նշանակում է մեծ պատերազմը, հա, բայց ինքը արդեն իսկ մեծ պատերազմ է։ Այսինքն, եթե դուք նկատեք շիա հասարակության, իրաքցիների, եմենցիների, Սիրիայում, լիբանանցիների, Մալազիա, Ինդոնեզիա, այս բոլոր զարթոնքը, այս իսլամական զարթոնք, ընդ որում թե սունիների շրջանում որոշ, եւ թե շիաների շրջանում, այս զարթոնքը չի կարելի արհամարել։ Ու ես նաեւ լայվ մտա ներկայացնելու, որ ի պատասխան այս 52 կետերի, որ ԱՄՆ-ի նախագահը ներկայացրել է իբրև թե, քանի որ Իրանում ԱՄՆ-ի դեսպանատան մեջ գերեվարված մարդկանց թիվը, ԱՄՆ քաղաքացիների թիվը 52 էր, ինքը տենց սենտիմենտալ էշություններ հանուն նավթի, whatever, Իրանը եւս պատրաստել է 13 սցենարներ, պարզապես հայտարություններ արել, որ իրենք մշակել են հակահարցակ լինելու, նախահարցակ լինելու 13 սցենարներ, որոնք պետք է իրագործվեն, կասեմ, Սուլեյմանի հաջորդողի կողմից, որի ինքնությունը այսօր շատ մեծ խուճապի մեջ ընկած, քրքրում էր, փորձում էր փնտրել իսրայելական մամուլը, մի քիչ զավեշտալի էր, որ իրանց կարդում են, իրենք անդադ փորձել են գտնել այս մարդը կին ունի, երեխա ունի, որտեղ են ապրում, ինչ են անում, այս կոմենկով ոչ մի ինֆորմացիա չեն գտել։ Ինքը եղել է շատ լավ զինակից Սուլեյմանի, առհասարակ Իրանի բոլոր գործունեություններում, բոլոր տարածաշրջաններում դուք կտեսնեք, որ իրանք անպայման ունենում են այսպես առաջնորդ դիվանագիտության, տնտեսության, գիտության կամ այսպես իմ ռազմական գործում, ու անպայման այնպիսի մարդ, որը այդ մարդուն կփոխարինի in case, հա, եթե ինչ-որ մի բան է կատարվում, այս շատ կարևոր բան է, կադրեր ունենալը շատ կարևոր բան է, այդ նույն շկոլայից, հա, միայն մեկ բան կա, որ հանրային է քիչ թե շատ իր փոխարինողի մասին, Իսմայել Ղանի մասին, դա նաև որ մի անգամ ինչ-որ առիթով, հա, հաղթանակից հետո, երբ որ այդպես ճառ է կարդացել Սուլեյմանին, այնտեղ մարդիկ ասել են, դու էլի խոսես, որտեվ են սաղ ձյաձեր են, այսինքն այդ մարդկանց, որ սպանել են Սուլեյմանի այդ կորտեժում, իրանք բոլորը շատ մեծ մարդիկ են, շատ կարևոր, ուղղակի Սուլեյմանին ավելի հանրային դիրքով էր հանդես գալիս, որովհետև պատրաստում են Խամենեին որպես փոխանորդ, ցավոք իրեն այսպես սպանեցին, հա, մենք հազի բլինչիկ զարկելու 13 ռեցեպտ ենք ձևակերպել, դա չեմ կարծում այդքանը շնորհք ունեն 13 ռեցեպտ, դուժե դաժե այդ մեկը չեն կարում սարքել, ուրեմն մեկ հանրային հայտարարություն կա այդ մարդու ծարված, որ Սուլեյմանի ճառից հետո մարդիկ ասում են, մի բան էլ դու ասա, գեներալ ջան, ցավը տանեմ, ախպերս բան սենց կրվել են Կեսյանեյան, ինքը վերցնում, ասում է մեկ նախադասություն, ընդամենը մեկ նախադասություն, մենք բոլորս պատերազմի զավակներ ենք։ Всё։
Ոչ են, ոնց են սորսականները եկա, ասենց հոդվածներ գրում, նախաբան, միջնաբան, վերջնաբան, դեղ կանանց չեն թողնում Ղարաբաղում իշխել, բան, ասենց, էլի մեզ ԼԳԲՏ-ների չեն թողնում, որ մենք օրը ցերեկով էշություններով զբաղենք, փողոցներում դարդերվում, երկար ճառեր ընդեղ ԱՄՆ դեսպանը գալիս իրանց գրկում փաթաթվում է, հետո այդ արցունքները հավաքում են, կրիստալիզացնում են, հետո այդ կրիստալիզացված արցունքները ասենց հատուկ ասենց մարդու իրավունքների զեկույցի մեջ բանը պետ դեպի, ասենց սիրուն ասենց երում են սրվակով դնում են դեմները, որ այդ պետ դեպում այդ զեկույցները գրողներն են, այն իրանք էլ հոնգուր-հոնգուր լան բան, հատենց հետո Օսկար են կազմակերպում, դանչիկներին, բանչիկներին, ծոպիկներին բերում են, ասում են, «Ես սիրուն ես, ես ոսենց լացացրել եք մեր ԱՄՆ դեսպանին, ու ոսենց խրուստալն է, այսենց արցունքներ եք ստեղծել, հալալա ձեզ տղեկ ջան բան, բանը չունեն իրանք, պարսի գեներալները, մենակ մի բան ասել. Մենք բոլորս պատերազմի զավակներ ենք, բոլորս ինքնի նկատույնի իրանցած գեներալ ձյաձերը, այդ սա հրամանատարական կազմը, որ 80-ականներից ի վեր գեոքաղաքական իրենց ստրատեգիան ներկայացրել են այնպես, որպեսի կարողանան 8 տարի տևած Իրաք-Իրան պատերազմից հետո ներկայանան աշխարհին որպես տարածաշրջանում ազդեցության գոտի ստեղծելու ընդունակ պետություն, որի հետ չի կարելի չարկատակներ խաղալ։ Դա հենց այնպես չի լինում, այդպես ցենց աբրակադաբրա, կախարդական փայտիկ, հեսա անթրաշից դառնա մորուքավոր, հեսա ցենց ձերս բինտով փաթաթեմ դառնա մոնթե մելքոնյա խուճուճն է վրես հենվի, ոնց որ մոնթենի ու իրակինն էին նստած բան, ու վсё սա հարցերը լուծվում, այնտեղը տենց չի, էս տքնաժան, երկար տասնյակ տարիների աշխատանքա, այդ աշխատանքին ծանոթ են Արցախ ազատագրած գեներալները եւ նախագահները, ում դուք սիրում եք այսօր ապել, փնովել, որովհետեւ ինչ լավ, նա Նիկոլի ոչ լոտած մորուքում Նիկոլի կնգա խուճուճ մազերը բան էլի, ինչ ինչով եք փոխարինել, ոբշմ, այդ ձեր գործն է։ Համենայն դեպս, այդ արտահայտությունը ինքը շատ տիպիկ է, ու այդ արտահայտությունը ինքը ասենց համարեք, որ դա դևիզ է բոլոր այդ ստորաբաժանումների ռազմական, որոնք Լիբանանով, Սիրիայով, Եմենով, մնացած երկրներով աշխատելու են։ Այդ 13 սցենարները, որ իրենք նշել են, օրինակ Իսրայելի ռազմական հետախուզությունը գտնում է, որ ոնց են գարասկոպ կարդացողները ասում, այս ամիս խեցգետինները պետք է խուսափեն, ասենք ամսի 16-ից, 18-ից, 17-ից բան, իրանք էլ կցել-բռնել են Իսրայելի էլ ռազմական հետախուզությունը, ասեմ, այս ամիս մեզ լուծշը սենց խելոք տեղները սեթերվեն, հանգիստ նստենք տեղները զբան, փետրվարի 11-ին, որտեղ փետրվարի 11-ը դա Իրանի իսլամական հեղափոխության ու ոգեկոչման ընդ հիշատակման տենց օրն է բան, այդ օրը ասում է տենց, քանի որ իրանք այտենց են աշխարհը տեսնում, ասենք իրանք սիրում են Քրիսմաս հարամանեն, իրանք սիրում են ասենք զատիկ հարամանեն, ասենք զատիկին ասես բիրիկով ասենց, հա, ասենք Քրիսմասին Երուսաղեմում 300 պաղեստինցուց տուն են վերցրել, հա, այտենց վտարել են իրանց քրիստոնյաների զբան, էլի այտենց, այտենց սիրում են այտենց տոների, բան իրաց թվա պարսիկներն էլ այտենց, էլի այտենց ես թվերի վրա տարած են, բան իրանք սпасեն պարսիկները այտենց սпасելու են 1 2 3 4 ինչ հասնի փետրվարի 11, վсё, տղեկ 11-ին հելանք բան գնում ենք, խփենք բան, ու քիչ, ու պարզացնում են։ Բայց հիմա այդ խոճապն էլ է, էլի նշանակում, այդ երևի թե արվում ավելի ներքին լսանի համար, տիպո մենք разбираемся, էլի մենք գիտենք ինչ է։ Իրանք իրականում Սուլեյմանի եսարածը ցույց տվեց, որ այն իվչում ի разбираются, իրանք բավական խաբար չեն եղել, իրանք միշտ թերագնահատել են Իրանի հնարավորությունը։ Թերագնատել են, գիտեք ինչի համար, հրթիռներ զարգացնելու ծրագրի առումով, իսկ դա գտնվում է կոծ բրիգադի, կոծ նշանակում է կուծ, ալկուծ, հա, ու մի քիչ սխալ հայերեն բառը չխոսակ, դա Երուսաղեմ բառի արաբերենն է, իրանք Երուսաղեմ չեն ասում, իրանք ասում են կուծ, օքեյ, ու այդ հատուկ բրիգադա, որը հեղափոխության պահապանների կորպուսի մի մասն է կազմում, այդ հրթիռային ծրագրի կառավարումը կատարվում է իրանց կողմից, սա իրանց ձեռքն է, ու իսրայելական հետախուզությունը լրիվ աչքաթող արել, որտեղ այնպես էին սանկցիավորել պետությունը, իրանք արդեն քանի տարի է թիրախավորել էին իսրայելի նա աստված դա իսրայելի գիտնականներն են թիրախավորվել, նենց որ թիրախավորվել են իրանցիները, ասես մեկ-մեկ թողնում աստված էլի, ասես անմեղ տեղը նավսեմ, կպնում աս օրաբա, թող կպնի, հիմա իրանք ուրեմն հուսով էին, որ այդ բոլոր սպանությունները իրանական գիտնականների, այդ բոլոր շանտաժները երբեմն ուղակի սաբոտաժ են ենթարկում իրանց ընտանիքների անդամներին, դրա համար անդդ փնտրում են սրանց ընտանիքների անդամները, որ կարողանան էլ ինչ որ տենց գտնեն, ինչ որ տենց օրինակ կարող է մեկ ազգական ունենա Ամերիկայում, ասենք Գլենդելում մի հատ sense թույն պարսի գեներալի, տենց մի հատ թրաս տշած մի հատ, ես իմս դվայրն տրայորդնի մի հատ sense մայրամիկ բան ունենա, էլի կուզենա ունենա բան,
այդ կուզանային գտնեն այդ մայրամիկին ու ասեն, բայց քո հեղափոխական գեներալ Քերին ինչ որ ասես մեզ դուր չի գալիս, աղջիկ ջան, եթե դու ուզում ես Ամերիկայում լավ ապրես, արի դու ծրուի բան եղի, հա, այնտեղ քիսոյնոց բացի մի հատ, դեի սկսի սենց ազդել բան Իրանի վրա, սենց վիճակներ։ Իրանին հաջողվել էր, Իսրայելին հաջողվել էր երկար տարիներ այսպես թիրախավորված իրանց ոչնչացնել, ու իրանք իսկապես սպասում են, որ գիտնականները այդ վախից չեն համագործակցելու, օրինակ, սենց ոնց Cods Brigade-ի, այտենց կարևոր ջաջաների հետ, այդ դա չի բռնել։ Ու նաև մտածում են, որ քանի որ Իրաքում, Սիրիայում այսքան զբաղված է Իրանը, Լիբանանում է զբաղված, իրանք ժամանակ չեն ունենալու ոչ մի հրթիռներ զարգացնել։ Հետո բայց եղավ Սուլեյմանի գեղեցիկ օպերացիա Սաուդական Արաբիայում, ու տենց իրանք սա շշկրվեցին Պոմպեյով բանով, շշկրվեցին, ու իրանք արդեն նոր միջուկային համաձայնագիր են ուզում ոչ միայն այսպես յադիրնե բայգալովկի, հա, դրանց պատրաստման ինչ որ կասեցման նպատակով, այլ վաբշի ասում են, պետք է իրանց բոլոր հրթիռները փրենք ասֆալտին, սենց հատիկ-հատիկ, սենց հատակ չմորան, չմոտենանք, բան սենց բիրիկով սաղին պետք է ոչնչացնենք, իմանանք որտեղ ինչ հրթիռ կա, բան սենց վիճակների մեջ են ընկել։ Հիմա իրանք փորձում են արմատային ասած 35-ը ջերմակցնեն, որ իրանք ժողովրդի առջե որ եղեր մենք լուրուն էինք, մենք անենք մեկ աղոր հետախուզություն կաշխատցնենք, որ Իրանը դեղեմ ասենք, ջանջմը Իրանի սահմանը անցնին է որևէ գողմե, մենք ամենն լուր ունենք, մեկում չի պիտի ցկենք այս կոմենկում, չգիտեն ու ջանջերը կարող ներդիրներ դառնան, բա կան իրանք խփեն։ Ու պրինցիպի SL IN IS ներկայացրած դա այ այն պատճառաբանությունը, որի հիմա վրա Իսրայելը չի կարող հիմա չանդրադառնալ Իրանի ծրագրերին, իրանք չեն կարող հետաձգեն պատերազմական գործողությունները։ Ու ես դրա մասին առանձին լայվ ունեցել եմ, երեք սցենարներ, որոնց մասին խոսվել է Իսրայելի անվտանգության խորհրդի արտահերտնիստում, նիստերից մեկում հոկտեմբերին, երբ որ ասել են Պալյուբոմում, իրենց պետքա առնվազն երկու միջուկային զենքի մշակման ենթակառուցվածքեր ոչնչացնել, որոնք գտնվում են Իրանի տարածքում, ու նաև պատահական չէր, որ Նեթանյահուն այդ հայտարարությունը անելիս ներկայացրել էր 65 թվականի իրենց պատերազմը, ասելով, որ ինչպես այն ժամանակ կանխարգելիչ պատերազմի գնացինք, չսպասելով ԱՄՆ-ի միջամտությանը, այդպես եւ հիմա, ու ԱՄՆ-ը որոշեց, որ ավելի լավ է ինքը վերցնի այս օպերացիան իր ձեռքը, որտեղ եթե Իսրայելը դա սկսի, իրանք այսպես թե այնպես դիտված միջամտելու են ու իրանք ձեռքը չի լինելու։ Այ այդ գործընթացի ղեկավարումը հիմա իրանք այս պրոցեսը սարքեցին։ Իսկ այն ինչ որ դուք ասում ակի լինելու է այսպես պրոքսիների միջոցով, ինչ որ հարցակում, ինչ որ չգիտեմ ինչ, այդ մի քիչ սխալ է, որովհետև մենք չենք խոսում ինչ որ տենց ցնորված իգիլականների ալ-Քայդայի մասին, այն որ սենց ամերիկանք սարքել են բոբոջաջաներ մորուքներով, որ սենց հաշիշի ազդեցության տակ, ինչ որ սենց Toyota-ներ քշելով անապատում, յուհումու գորալով, էշություններ անելով, եզդի աղջիկներ վաճառելով, սենց հայերի վրա հարցակվելով, մենք արքապահությամբ կազմակերպված տարիների ռազմական փորձ ունեցող պետական իշխանության հովանուտակ գտնվող զորքերի մասին, որոնք ընդհանուր քանակով 280,000 հոգանոց զինուժ են։ ԱՄՆ-ի ընդհանուր բազաները, որոնք Իրանի սահմանների շուրջ բոլորն են գտնվում ու կարող են հարձակվել, 100,000 է։ Զինուժի մասին է խոսքը, բայց ԱՄՆ-ի պատերազմի ոճը դա օթուժի վրա հենվելն է, դա օթուժի առավելություններ ունենալն է, դրա համար Իրանի շահերից է բխում, որ իրենք այդտեղ հիբրիդային միջոցներով, այսպես թիրախավորված, ասենք 13-ած սցենար, մեր մենյուն այսօր ասենք 13-ած փլավ ենք մենք սարքելու, այս մի բրինձի մեջ դնելու են դեղին շաֆրան, այն մեկի մեջ դնելու են կարմիր շաֆրան, ոչ բիբար, հետո մի հատ այսպես էլ կարելի Իոն 13 երգիդեք 13-ն էլ փլավի մասին, այս վիճակն է։ Հիմա ուրեմն 100,000, այդ 280,000-ից 100,000 ուժը, զորքը, իրանական զորքը, պրոիրանական պրոքսիների զորքը տեղակայված է Իսրայելի հետ սահման ունեցող երկրներից 3-ի գծի վրա, այդ 3 հատ երկրի սահմանագծի վրա 100,000 հոգի պատրաստ կանգնած է։ Զորքը 65,000 է Լիբանան, Պաղեստինյան Համասը եւ Իսլամական Ջիհադը 20,000 են եւ 8,000 Գազայում։ Թեհրանը անպայման օգտագործելու է այս ամեն ինչը եւ իրենք դրա իրավունքը ունեն։ Չի կարող Սուլեյմանի իմահը մնալ անպատասխան։ Dobry pozdni vecher, Anatajan. Շատ-շատ ողջույններ։ Շատ հնարավոր է ես ինչ-որ բաներ մոռանամ, չասեմ, անպայման հետո տենց կգրեմ։
Այս բոլոր սցենարները, որ հիմա մարդիկ տենց սիրում են խոսալ, կլնի կռիվ, չիլնի կռիվ, այդ մի քիչ տենց Վանգա Նոստրադամուս դաշտից պետքա դուրս գալ, ինչ ուժի, ինչ զինուժի մասին է խոսքը, ու հասկանալ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում լինելու է բացառիկ կերպով բախում, արևմուտքը հայտարարելու է, որ արդարացումը, եւ դրա համար իրենք այսպես Քոլին Պաուելյան մի նոր ես performance եմ սպասում, որովհետեւ ամերիկյան Bloomberg-ը ներկայացրել է, ամերիկյան ԶԼՄ-ները ներկայացրել են, որ հետախուզական, ամերիկյան ռազմական հետախուզությունը տարածաշրջանից հարցակման օրը, հարցակման նախաշեմին, Թրամփի սեղանին ներկայացրել է Սուլեյմանի իսպանությունը որպես արտառոց միջոցառում, որպես ծայրահեղ միջոց, եւ որ նման գործողության հետևանքները կարող են ոչ միայն ծանր լինել այնտեղ գտնվող տարածաշրջանում գտնվող ամերիկյան զինուժի եւ դիվանագիտական եւ այլ նաեւ որ հիմնավորում նման սպանություն իրականացնելու համար, որպեսի ապացուցի, որ իր հարվածը իսկապես եղել է պրոպորցիոնալ։ Եվ իրենք այսպես Պոմպեոն, այսպես ասել է թողի մեր ախպերս, ապացուցել է թողի մերը, այսինքն այն, որ Թրամփը հայտարարեց, որ Սուլեյմանին անձամբ պատասխանատու էր, անձամբ ստեղծել էր ծրագրեր, ըստ որի ինքը պատրաստվում էր հարձակվել ամերիկյան եւ կոալիցիա բազաների վրա, այնտեղ ոչնչացնել մեր քաղաքացիներին, մեր դիվանագետներին, եւ մենք այլ հնարավորություն չունենք, բացի կանխարգելիչ մահացու հարվածից։ Այսինքն իրենք չեն առևանգել, իրենք ոչ մի բան, իրենց պետք է այս մարդը մահացած։ Ռազմական հետախուզությունը, ինչպես որ Իրաքի պատերազմի նախաշեմին ներկայացրել է, որ չկա այդպիսի, որ Սուլեյմանին չի ունեցել այդպիսի նախագծեր։ Այսինքն, որ մենք խոսում ենք այսպես նախագծի մասին, մենք դա չպետք է խոսենք որպես geopolitical outline, հա, ինչ որ այսպես գեոքաղաքական հնարավոր սցենարներից մեկ։ Պետք է տվյալ անձի ներկայացրած վտանգը լինի շատ հստակ ձևով ներկայացրած, եւ ռազմական հետախուզության տվյալները պետք է լինեն շատ հստակ։ Այսինքն, որ օրը վրա մոտավորապես որ կետից ինչպիսի հարցակում է նախատեսվում, ինչպիսի վտանգներ, այդ նման պլանավորված հարցակման վնասի մասշտաբը, որպեսի ըստ այդ վնասի մասշտաբի ծավալի իրենք էլ մասշտաբի չափով են հենց դրան համահունչ ինչ-որ սպանություն, ինչ-որ քայլ ձեռնարկեն, ու դա չկա, այդ ապացույցը չկա։ Իրան գալու են ՄԱԿ ու փորձեն ասել, որ կա այդ ապացույցը, ու շատ հետաքրքիր կլինի, ինչպես է Պոմպեոն այս ամեն ինչը ասենց սվաղելու սարքի։ Պոմպեոն շատ հեռու գնացող քաղաքական նպատակներ պլանավորում է լինել 2024 թվականին ԱՄՆ հանրապետականների կողմից առաջադրվող նախագահական թեկնածու, եւ փորձում է ներկայացնել իրեն ոչ միայն այսպես ռազմական գործիչ, ոչ միայն ծրուշնիկ, այլ նաեւ որպես ճիշտ, այսպես ճիշտ պահին արտաքին քաղաքական որոշումներ կայացնող ձյաձ, որը տենց չի վարանում, սենց բոբոդյաձային հանում սպանում է բան, ու հետ մահու անվանում աշխարհի թիվ 1 տերորիստ։ Այս գործողությունների նպատակը, այս ՄԱԿ-ում, այս բեկում պատերազմից առաջ, դա ինձ շատ-շատ է հիշեցնում, որտեղ այնտեղ գալու են Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, ու Իրանն է ներկայացնելու, Իրանի արտգործնախարարին չի թողել, որ նա մասնակցի, բայց իրենք ներկայացնելու են Սերգեյ Լավրովի ներկայացրած ազգային իրավունքի կոպտագույն խախտումը, եւ չի կարելի թույլատրել, որ նման նախադեպեր ստեղծվեն, որովհետև դա նշանակում է, եթե այսօր Իրանին են նման ձևով թիրախավորում Իրանի առաջնորդներին, նախ այս մեկով չեն բավարարվի, եւ հետո այս սցենարը իրագործվել կարող է նաեւ Ռուսաստանի Դաշնությունում, կարող է իրագործվել մեզ մոտ։ Եվ այս դիտանկյունից է, որ Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է սրան դեմ կանգնել։ Հիմա այս կտրվածքով շատ-շատերը ներկայացնում են Իրանի պարլամենտի կողմից ընդունումը այն օրինագծի բանաձևի, որ իրենք ևս հայտարարում են Պենտագոնը եւ ԱՄՆ բանակը որպես տերորիստական կազմակերպություն, իբրև թե էմոցիոնալ, իբրև թե իրանք էլ չգիտեն ինչ են ասում այս կոմենկոմ, Իրանը ի տարբերություն Նիկոլա Հայաստանի հստակ գիտի, թե ինքը ինչ է ասում։ Նախ, այսպես կա principle of reciprocity, հա, այսպես
Եթե իրենց բանակին են անվանել, «Դոբրի վեչեր, գրաջան», եթե իրենց բանակին հեղափոխության պահապանների կորպուսին, որի հետ ԱՄՆ-ը կես ժամ առաջ համագործակցում էր իգիլ սպանելու դեպքում եւ ճանաչում էր իրեն որպես Իրանի պաշտոնական բանակ, իրեն հայտարարում է տերորիստներ, այսպես փակագծերում ասեմ, որ ԱՄՆ-ի կոնգրեսում քննարկվում է նաեւ օրինագիծ, ըստ որի ուզում են հայտարել ամբողջ Դոնբասի հանրապետությունը օրինակ որպես տերորիստական կառույց։ Հասկանում եք, իրանք ստեղծում են նոր նախադեպ միջազգային իրավունքում, ինչի չի կարելի թույլատրել, բա որ վաղը միսօրն էլ Արցախը անվանեցին տերորիստական կառույց։ Այդ նշանակում է, եթե ես անվանում եմ այսինչին տերորիստական կառույց, ես ապրիորի արդարացնում եմ այն բոլոր սպանությունները, որոնք ես նախագծելու եմ։ Ու եթե հիմնավորումը պետք է սպանությունը իրականացնելու համար, ես ասում եմ, Քոլին Փաուլի պես ինչ որ սրվակ են այսպես թափ տալու Մակյան վտանգության խորհրդում, եվրոպական վասալները խոնարհվելու են, ասեն, օքեյ, ես դաբրոն տալիս եմ։ Հա, ՆԱՏՕ-ն նաև այսօր հայտարարել է, որ իրենց կոալիցիոն ուժը Իրաքից չի հեռանալու, իրանք ուղղակի ժամանակավոր հիմա դուրս են եկել, մինչև որ վերակազմավորեն իրենց գործառույթները Սուլեյմանի իսպանությունից հետո, բայց իրանք անպայման հետ են գնալու ու պահպանեն իրենց ներկայությունը, իրանք ոչ մտեղ չեն գնում, ամերիկյան զինուժը ոչ մտեղ չի գնում, իրանք իրանք զորքերով ընտեղ են, Իրան իր զորքերով ընտեղ է, ամերիկյան ռազմաբազաները Քուվեյթում, Բահրեյնում, Հորդանանում բերվել են Իրաքում առավել եւս պատերազմական պատրաստության այսպես մի կարգավիճակի, նույն կարգավիճակում են գտնվում Իրանի բազաները Իրաքում զտեղված եւ բոլոր այս կոչվում է the axis of resistance, դիմադրության axis-ը, կոալիցիան, Լիբանանում, Սիրիայում, Իրաքում, Եմենում բոլոր այս շիա ստորաբաժանումները իրենք եւս այդ գծի վրա պետք է բախման գնան։ Այսինքն Մակյան վտանգության խորհուրդը այդ լինելու է այն գեղեցիկ դիմակահանդեսը, որը մենք տեսել ենք Լիբիայից առաջ, որը մենք տեսել ենք Իրաքից առաջ, որը մենք տեսել ենք Սիրիայից առաջ։ Ինքը ավելի է խորացնելու արդեն իսկ տարածաշրջանում լարված վիճակը, կողմերից ոչ մեկ հետ չի դնելու, ոչ ոք զենքերը վայր չի դնելու, իրենք շարունակելու են այս գործունեությունը։ Իրանի կողմից, Իրանի պարլամենտի կողմից Պենտագոնի հայտարարելը որպես տերորիստական կազմակերպություն նշանակում է, որ ես եւս օգտվելով ԱՄՆ-ի ստեղծած այս նախադեպային իրավական նորմից, նախադեպային, հա, ինքը դե յուրը հաստատագրված չի դեռ, այսինքն ինքն իրեն հայելային կերպով, ես էլ Սուլեյմանի ստրատեգիան, սա հայտարելով ինքն իրեն իրավունք է վերապահում իրականացնելու որոշակի հայելային գործողություններ։ Ինչպես կիրականացնի, մենք կբացահայտենք 13 սցենարանոց փլավները, մենք կտեսնենք, բայց սա դատարկ խոսքեր չեն, որովհետև այս նույն օրինագծով պարլամենտը հաստատում է, որ երկրի զարգացման ֆոնդից արտակարգ իրադրության պայմաններում պետք է դուրս գրվի մոտ 200 միլիոն եվրոյին համարժեք գումար, որպեսի դրանով ֆինանսավորվեն առաջիկա 2 ամիսների ընթացքում պլանավորված կամ ծրագրավորված սպասվելիք պատասխանները Իրանական զինուժի կողմից այս Սուլեյմանի իսպանությանը։ Այսինքն այնտեղ գումարի ֆակտորը կա, այնտեղ կա արդեն հստակ, ուրեմն թե գումար են տալիս, ուրեմն այդ սցենարները, այդ փլավի մենյուն արդեն գրված է, թե որ փլավի շաֆրանը ինչքան արժի, որտեղ ու մենք երցնելու, ու ոնց են այսպես հագցնելու, այսպես կոկորտին, այսպես ասած։ Իրանին հաջողվելը այս իրադրության մեջ դարիվես շարունակել այդ խաղը, երբ որ ինքը չի գործում այնպիսի սխալ, որ իրեն մնում է միայն մեկ ճանապարհ, դա գնալ բաց, ասենց ամբողջ առաջնագծով, ինչ որ ասենց բաց մեծ այն երկրորդ համաշխարհայինոտ տեսակի պատերազմի, որ վсё, давай փղերի խմծրեք, գցեք այդ դուշմանի բանակը միած ասենց նեմ BBC բացենք, ասենց վաու, հենա տեսեք ինչա կատարվում, հենա խմած փիղը նայեք, բան ասենց բաներ չկա։ Իրանք շատ այսպես այս ամբողջ իրենց գործունեությունը ամբողջ գործունեությունը այնպես են կազմակերպել մոտ 30 տարուց ավել է, որպեսի ոչ ոք չկարողանա, ոչ ԱՄՆ, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Իրաքի հրահրման դեպքում, ոչ Սաուդական Արաբիայի հրահրման դեպքում եւ այլն չկարողանա իրենց բերի այդ Իրաքյան պատերազմի սցենարների։ Իրենք ասում են, իրենց Իրաք-Իրան պատերազմի արդյունքում ստեղծված իրավիճակում կարողացել են իրենց կրած հաղթանակը վերածեն, թարգմանեն քաղաքական դիվիդենդի տարածաշրջանում։ Այսինքն դա նշանակում է, թե մենք ունենք օրինակ Արցախ եւ ունենք ազատագրված
հողեր, մենք այդ հողերը պետք է պահպանենք որպես մեր այսպես պոտենցիալ առաջնագիծ, ինքը մեզ պաշտպանում է, որից ներս մենք կարող ենք այսպես ապրել, ստեղծել եւ այլն եւ այլն։ Ու գնալով կամաց-կամաց ամեն անգամ որ թշնամին հարցակվում, մենք այդ գիծը մի քիչ ենք առաջ տալիս, Այս նույն տրամաբանությամբ ապրում է Իսրայելը, այս նույն տրամաբանությամբ այսօր գործում է Թուրքիան։ Եվ օգտվում են Իրանի բանակի դեպքում, իրենք բնականաբար ներգործել են Շիա համայնքներում համապատասխան ստորաբաժանումներ, երբ որ ԱՄՆ-ը քաոս է ստեղծում Իրանում ու Իգիլի ձեռքից սկսում են, երբ որ Իրաքում Իգիլների, Ալ-Քայդաների ձեռքից մահանում են Շիաները, պարսիկները իրանց ворփուանտեր դրամաբանությամբ, եթե մերձավոր արևելք ինչ-որ երկրում Իգիլը սպանում էր հայերի, հայերն էլ չպետքա Հայաստանը, չպետքա հետ կանգներ իրանց պաշտպանելուց։ Մենք էլ այնտեղ պետքա մեր դիվանագիտ գաղափարախոսական, գյուղաքաղաքական գիծը քաշենք, մարդիկ են ապրում, որտեղ մեր հավատքը կրող մարդիկ են ապրում։ Նաման եկեղեցի, ազգ, բանակ կոնցեպտը միասին պետք է լինի, որպեսի մենք կարողանանք այդ գիծը հատկանշական ձևով ցույց տալ։ Թուրքիան սա լավ է հասկացել այս բանաձևը, եւ ինքը չունենալով նման համայնքներ ինքը չի կարող ասել, ասենք Իրաքի սուննիները, քանի որ սուննի են, իմ պաշտպանության տակ են, չգիտեմ, Պաղեստինի սուննիները իմ սուննիներն են, քոնե չեն, դու թուրք ես, դու արաբ ես, դու արաբ սուննիի հետ մի խառնի քեզ։ Ինչ է անում ինքը այդ տարածքները, որ մտնում է, որպեսի ՆԱՏՕ-ին արջի ծառայություն տա, չէ՞, որ գայլի, լավ ասենք, լավ գալիս եմ ես քո համար սանիտարություն ստեղանամ, ես մի հատ ոչխարներին սենց հեղափոխություն արած Ասադի դեմ, Պանեսյաննեյանը, ոչխարներին ուտեմ, մեր ոչխարներն էլ են տած ուտովի, մերոնք էլ են տենց։ Ես դրա դիմաց ինչ եմ ուզում ստանամ, ես այդ իգիլականներին վերցնում եմ իմ տղու տնօրինության տակ, իր տղեն էլ, Էրդողանը ինքը գորշ գայլերի մուսուլման եղբայրների հետ համագործակցել է ու շարունակում է համագործակցել, իր տղան այդ գորշ գայլերի մուսուլման եղբայրների հետ համագործակցում էր, չէ՞, ինքը դրանց բերում սերտաճացնում է, Սիրիայի տարածք եկած թրքախոս թուրքմեններ, ազերներ, այնտեղ կենտրոնական Ասիայից եկածներ, հա, այդ իգիլականների հետ, դրանց տալիս է տունտեղ, այն տները, որտեղից քշել են հայերի, արամեացիների, եզդիների, քրդերի, սիրիացիների, ալավիտների, հա, ուշիաների, այդ տներում ապրացնում, մի հատ գյուղ է լցնում, մի հատ գյուղի գիլակա, որոնք թրքախոս են, դուրս է գալիս աշխարհին, ասում է, ես ունեմ թուրքական դիասպորա, ես ինչ շրջանում, ես ունեմ թուրքական դիասպորա, այսինքն մենք տեղից ունենք սփյուռք, որին ասում են գրադիտ քաշի, դու ինձ հետաքրքիր չես, թող քեզ Հեզբոլան Լիբանանում պաշտպանի, թող քեզ Իրաքում, չգիտեմ, Իրաքի բանակը քեզ պաշտպանի պրոիրանական թևով, թող քեզ Սիրիայում Բաշար Ասադը պաշտպանի, միշտ գործնա։ Թուրքը ստեղծում է, զորով չեղած տեղից, ասենք Կիպրոսի հյուսիսում ինքը ստեղծել է թուրքական սփյուռք, ասում է իրանք ապրում են այնտեղ հին ժամանակներից, այս իմ թրքախոս ազգն է, հա, Ադրբեջանն էլ է, չէ՞, տեն ստեղծվել, մեկ ազգ, երկու պետություն, ասենք գրողս եւ ջանդամներ է ստեղծում, ուզես кайֆից սատկում, այստեղ սմայլիկ դնող զոմբի պես, Նիկոլի ուղեղի բջիջները, որ քայքայվում են, սմայլիկներ են դառնում, գալիս են իմից սկսում են սմայլիկ դնել կամ ջղայնիկով դեբիլ են, ու քանի սենց դեբիլ սմայլիկներով է զբաղված մեր արդեն իսկ սփյուռք ունեցող, սփյուռքից հրաժարվող ազգը, թուրքը զորով չեղած տեղից ստեղծում է իր համար սփյուռք, ասում է ես իմն եմ, ես իրան պետքա պաշտպանեմ, իրան պաշտպանելու համար ես պետքա ստեղ զորք թողնեմ, որպեսզի այդ զորքն էլ, այս ժողովուրդն էլ ապրի, ես պետք է ունենամ դոստուպ այս տարածաշրջանի ռեսուրսներին, օրինակ նավթ, օրինակ գազ, օրինակ թմրադեղի սևշուկայի վաճառք, օրինակ մարդու օրգանների վաճառք, օրինակ տրաֆիկինգ, հա, օրինակ ոնց որ Կոսովոյում արել, ոնց որ Սիրիայում արել, ոնց որ Իրաքում արել, չէ՞, ուտես ինքը մանրից դառնում է այսպես լոքշված կայսրության չափ պետություն, բայց հայերը զբաղված են սմայլիկ դնելով ու ջղայնիկ դնելով, որտեղ Նիկոլին բան չասես, Նիկոլի խուճուճին է բան չասես, կասեմ գրողը ջանդամ դառնան իրանք իրանց նեղ դեբիլ ուղեղներով, իրանց դեբիլ աշխարհայացքով, որ չկա աշխարհայացք, չի ոչխարի հայացքը, ոչխարի մասշտաբի հայացքը, սրանով են իրանք զբաղված։ Շիաները, քանի որ եղած տեղից ունեն, իրանք ասել են, չէ, հո մենք չենք գալու անդադ իրանական բանակը գա ստեղ կանգնի, տակից փոխտանք բան, ստեղ եք ապրում, ստեղ եք ուզում ապրեք, Լիբանանի հարավում, հա, վսյո, ռազմական ստորաբաժանումներ, ազգ, բանակ, հավատք,
բոլորդ կազմակերպված, քանի դեռ Լիբանանի սահմանագիծը որոշված չի, ճանաչված չի, Իսրայելը այդ խնդիր ունի, դուք այս սահմանին պետք է պաշտպան կանգնեք, եթե դուք ուզում եք խաղաղ ապրեք։ Այ այս ձևով իր առաջնագիծը առաջ բերեց Իրանը, ու այդ իսկ պատճառով է, որ ԱՄՆ-ին եւ Իսրայելին չի հաջողվել, որպեսզի իրենք կարողանան որևէ գործողություններ շատ խտացված եւ խորացված կերպով իրականացնել բուն Իրանի տարածքում։ Այս ձևով էս քշում քո տարածքից այ այդ բոլոր փորձանքները։ Ու մյուս կողմից էլ Հզբոլան, Համասեն, մյուսը Սիրիայի բեմում, Եմենում, Իրաքում, Լիբանանում այնպիսի հակահարվածներ են տալիս, այնպիսի պատասխաններ են տալիս թե Իսրայելին, թե ԱՄՆ-ին, որ վերջիններս ժամանակ չի ունենում իսկապես մոնիտորինգի ենթարկել Իրանի կողմից մշակվող ռազմական ստրատեգիաները։ Հա, նույնիսկ տնտեսության առումով Սուլեյմանի մշակած այդ ջինիես ծրագիրը, ըստ որի իրենք կարող են այսինքն մաքսիմալ սանկցիաների պայմաններում թիրախավորել Սաուդական Արաբիայի նավթային ենթակառուցվածքներ այնպիսի մասշտաբով, որ միջազգային նավթի շուկայում այս աստիճան վնասներ մատուցի։ Այնտեղ դու ինձ կտրում ես իմ տնտեսությունից, դու իմ հետ պատերազմ ես սկսում։ Սա տերոր է, չէ՞։ Սա միջազգային հանցագործություն է, տնտեսական սանկցիաները Ռուհանին եկավ Երևանում իր բերանով, ասաց, որ սա տերորիզմ է, սա տնտեսական պատերազմ է։ Բայց մեր զոմբիները չեն սիրում այդպես տերմինոլոգիաներ հետևել։ Նիկոլը դու սա եկել գեոքաղաքականությունից չի հասկանում, ասում է, եթե չեմ հասկանում, ուրեմն չկա տենց բան, բայց այս վիճակների մեջ է։ Ինքը պատահական չէր ասել, այսինքն այդ պատերազմը արդեն իսկ ընթանում է։ Այդ պատերազմը վրա անդրադառնում է մեր տնտեսական ամբողջ վիճակի վրա, մեր այս բարոյական վիճակի վրա եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը մեր վրա արտացոլվում է։ Իրանք ասացին, դու կարաս ինձ սենց այս ձևով խեղտես, ուրեմն ես պետք է միջոց ունենամ, ես ինքս քո տնտեսական այս համակարգի վրա ազդեցություն ունենալ։ Դրա համար Սուլեյմանի իմահը ողբում են նույնիսկ արևմուտքում այդ բոլոր հանուն սուվերենության հանդես եկող ուժերը, հակա իմպերիալիստ ուժերը, իմպերիանդա ԱՄՆ-ը իր այսպես բզիկ գաղափարով, որ 21-րդ դարը դա Ամերիկայի դարն է, մենակ մենք պետք է նավթ ծախենք, մենակ մենք պետք է նավթի էքսպորտով զբաղվենք, գազի, ամեն ինչ պետք է լինի մեր տնօրենության ներքո եւ այլն, հա։ Իսկ մնացած ազգերը ասում են, չէ, ինչի պետք է մենակ դու լինես։ Եթե նավթը իմն է, ես պետք է որոշեմ հում ինչքանով եմ ծախում եւ այլն եւ այլն, ասած բազարներ։ Ու իրանք դրա իրավունքը ունեն։ Այսինքն մակում չկա տենց ոչ մի միջազգային իրավունքի նորմ, ըստ որի մենակ ԱՄՆ-ը կարող է էքսպորտի շուկան ինչ որ տենց կարգավորման ենթարկել կամ ինչ որ օրենքների։ Ինքը նման մոնոպոլիա չունի։ Իսկ Տրամփը փորձում է դա արդեն վերածել, ոչ միայն Տրամփը, դա ամբողջ այդ շկոլան նեոկոնների 50-ականներից ի վեր փորձում գնում այդ գործողությանը։ Անընդհատ էս պատերազմը շարունակվում է։ Դրա համար մենք ունենք այս զարգացումները։ Դրա համար մենք ունենք զարգացումներ, որոնք գալու են հակնեն Արցախին, unfortunately, հա, ես չեմ ուզում որ դա լինի։ Հիմա ասում եմ, այս գործողությունները պատրաստվում են երկու ստեյք, միայն ինչ որ ցենց շատ բացառիկ հրաշքը, ինչ որ ցենց կփրկի էս կոմենկոմ, ու ես ցենց լայվ մտա, որ ասեմ, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ժամանել է Դամասկոս եւ զրույց է ունեցել Սիրիայի նախագահ Բաշար Ասադի հետ։ Սա իր կատարած երկրորդ այցն է Սիրիայի մայրաքաղաք։ Ռուսական կողմից, Ռուսաստանի Դաշնության մասնակցությունից ի վեր Սիրիայի բանակում 4 տարի առաջ։ Ու իսրայելական ծառայությունները հետախուզական կապում են Պուտինի այցելությունը ռեգիոնում այսպես ստեղծված իրավիճակի հետ, Սուլեյմանի մահվան հետ, Սերինգիսի, as well as the final stage in the bloody battle for Idlib. Ու նաև սա կապված է Իդլիբի կռվի հետ, որովհետև Իդլիբի կռիվն էլ է կանխորոշիչ, թե Իրանի հետ ինչ կլինի, եթե կարողանան Իդլիբն էլ այս իգիլականներից ազատեն, ինչը ԱՄՆ-ը մաքսիմալ ձևով չի սիրում, ամբողջ արևմտյան մամուլը ընկած ցած ողբում, հա, թուրքական մամուլը ոնց է ողբում։ Իդլիբից բաները այնտեղ սիրացիները փախնում են, այս կոմ այդքան է սիրացի չեն, այդ իգիլականներ են, այդ Իդլիբը իրանց բաններ էլի, այնտեղ են իրանք ցած խարիս գցել։ Ու այնտեղ այն այդ ընտանիքները իգիլականներով ու չգիտեմ ինչերով հանդերձ ապրում, ու Թուրքիան փորձում էր տենց Իդլիբը կիպրոսացներ էլի, դարձնել հյուսիսային կիպրոս, ասել ստեղ իմ թուրքական, ոբշեմ, դիասպորան ապրում, ես իրաց պետի տեր կանգնեմ, ես կոմենկոմ, բլա բլա բլա, ու սենց վիճակներ։ Դե համար ասենք շատ ռուսամետ, չինամետ, իրանամետ, արևմտյան գործիչներ, մեկնաբաններ, փորձագետներ, քաղաքական գործիչներ, նույնիսկ հետախուզության ծառայության աշխատողներ տարբեր երկրների
իրենք դեմ են այս կայսերական մղումների, նկարտումների նամնի ու Քասեմի, Քասեմի եմ ասում, sorry, Քասեմ Սուլեյմանի մահը, իրենք ողքում են որպես Սուլեյմանին ներկայացնելով որպես այսպես անտիիմպերիալիզմի խորհրդանիշ։ Ինքը արդեն այս մենակ շիաների խնդիր է չի։ Այստեղ այդ մարդը կարողացել է ցույց տալ, հա, ԽՍՀՄ-ի գոյության դադարեցումից ի վեր։ Կարողացել է ցույց տալ, որ ինքը ընդունակ է շատ ճզմված, սխմված այսպես վիճակում, ակցանված Իրանից, ինքը կարողանա այնպիսի գործողություններ կազմակերպել, որոնք ուղղակիորեն վնաս են հասցնում ամերիկացու փորին, ուղղակի այդ այս քաղաքը կրթական մեծ պատերազմը սկսած, այդ ուժի ամենասիրած բանին, իր գրպանին, իր փորին, իր փողին, ինքը կարա նավթային շուկայի անկում այսպես ստեղծի։ Ու եթե ունի այս ծրագիրը, որի մասին մենք գիտենք, մենք կարանք ասենք, որ այս ծրագիրը Սաուդական Արաբիայում, որ իրականացվեց, դա պրոստը փորձ էր, պրոստը ոնց ես ասեմ, the starter, the appetizer, բուն կրվին, եթե անցնի, բուն գործողությունները, եթե սկսեն, իսկ Սուլեյմանի մահով Ամերիկայի Միացյալ Նահանգները տվել են կանաչ լույսը իրանց, այդ կարող է շատ ավելի հեռու գնացող բաներ լինի, ու մի տեսակ Նասրալան, երբ որ խոսում էր Լիբանանում, ընդ որում հուզվելով էր խոսում, արցունքները զսպելով, այդ շատ նորմալ է, արևելքում մարդիկ հուզվում են, ես էլ եմ այդպես արևելյան, այդ շատ նորմալ է, այդ չի նշանակում, որ իրանք ուժեղ չեն կամ չգիտեմ ինչ, ընդհակառակը ինքը ասաց, որ այս 13 փլավանոց մենյուն ինքը սըրպրայզ է լինելու, այսինքն ես գտնում եմ, որ դա կլինի այնպիսի անակնկալ, ինչպիսին էր իրենց հրթիռային ծրագիրը, եւ այդ հրթիռային ծրագրի շրջանակներում կատարվող գործողությունները, որոնք ամբողջովին համակարգված էին ոչ միայն իրենց ռազմական հետախուզության հետ իրանական, այլ Իրանից դուրս գործող պրոիրանական ռազմական հետախուզության հետ։ Այդ դա մաքսիմալ դիսցիպլինա է պահանջում, կազմակերպվածություն, ֆինանսավորում, մաքսիմալ վերահսկողություն եւ այլն եւ այլն, ու դա բավականին լուրջ է, այնքան լուրջ է, որ ասենք Սաուդական Արաբիայի թակավորած տնի շատ ներկայացիչներ այս օրերին փախել գնացել են Եվրոպա, որովհետեւ վախենում են, որ Իրանի կողմից սպասվող պատասխանի դեպքում թիրախավորվելու է նաև իրենց երկիրը։ Նաև Իսրայելում ամերիկացի քաղաքացիներին ԱՄՆ-ը զգուշացրել է սպասվող հնարավոր վտանգներից եւ այլն եւ այլն, անպայման ուզում եմ շեշտեմ, որ Նասրալան էլ շեշտեց, ավելի ճիշտ, որ իրենք թիրախավորել են միմիայն այնպիսի օբյեկտներ, այնպիսի գործողության, այնպիսի թիրախներ, որոնք ներգրավում են ռազմական էլեմենտներ։ Այսինքն դա կլինի ռազմաբազաներ կամ ռազմական դիվանագիտական ինչ-որ տենց ռազմական դիվանագիտության ներկայացուցիչ ինչ-որ տարրեր, հա, ինչ-որ ասենք Սուլեյմանիի պես ինչ-որ գործիչ, որը ну համ ռազմական, համ քաղաքական ոլորտում շատ մեծ ներազդեցություն ունի եւ այլն եւ այլն։ Իրենք կթիրախավորեն միայն այդ ռազմական բնույթի, որպեսի մեսիջ հասցնեն ԱՄՆ բանակին, հա, ու քանի որ արդեն այդ ԱՄՆ բանակին հայտարել են տերորիստ, իրանք դա կհիմնավորեն, ասեն, քանի որ ես քեզ հայտարել եմ տերորիստ, տերորիստական բանակ, տերորիստական պաշտպանության նախարարություն, տերորիստ պաշտպանության նախարար, ուրեմն ում որ սպանել խփել եմ, ինքն էլ է տերորիստ, ինքն էլ իմ համար ատիվ մեկ տերորիստ, այս հայլայն միջոցը ասենք կկիրառվի։ Ու հատուկ Նասրալան շեշտեց, որ ինքը սա շատ է կարևորում, որովհետև ԱՄՆ եւ Արևմուտքը իրենք երբ որ թիրախավորում են, իրանք թիրախավորում են խաղաղ քաղաքացիների, իրանք սպանում են շատ անմեղ քաղաքացիների, դա լինի Իրաքը, թե Սիրիան, թե Լիբիան, թե Աֆղանստանը։ Եվ մի տեսակ ուրիշ բան ես սրա մեջ զգացի, մի տեսակ ուրիշ ընդգծվածություն, ինքը, նու ես հասկանալով Արևմուտքի ձեռագիրը, ես հրակացեցի ու մեկ էլ ամե անգլիական մամուլը, որ գրել էր ամբրիտանացի ամբրիտանական քաղաքացիներին, որ Իրանը բոբոդյադյա գալու է ձեզ փողոցներից բռնի, արևանգի, ձեզ ոչնչացնի, ձեզ չգիտեմ ինչ անի, ես անի, այն անի, սենց բաներ, հոգեբանները նախապատրաստում են, կարող է տենց false flag operation էլի կազմակերպեն, այսինքն քաղաքացիների դեմ ուղված, սենց շատ զոհերով, շատ չգիտեմ ինչերով, ու փորձեն ապացուցել, որ դա Իրանի հետ կապ ունի, որպեսի հիմնավորեն Իրանի վրա ու կատարվող իրենց գործողությունը։ Ու ես ասեմ, Պոմպեոյի անցյալը իմանալով, ես չեմ զարմանա, եթե նման բան կազմակերպի, ես չեմ ասում, որ ես եմ ուզում այդպես լինի, կամ ես այնց, չգիտեմ, ես վանգայություն չի, իրանք այսպես աշխատում են, այս իրենց նորմալ վիճակն է, իրանք սենց աշխատում են,
ու հետո ամբողջ այս ռեգիոնը այսինքն բռնկվում է քրակների մեջ եւ այլն եւ այլն։ Իսկ դա շատ անցանկալի է։ Կարծեմ բոլորը ասեցի, ну, բոլոր կարևոր կետերը։ Շատ բաներ կա, որ սենց կարդալուց անպայման սենց պարալելներ եմ տանում Արցախի հետ, չգիտեմ դա ոնց ներկայացնեմ։ Ինձ դուր չի գալիս, որ կոնգրեսում նման օրինագծի նախագիծ կա, ըստ որի ցանկանում են ամբողջ օրինակ Դոնբասի հանրապետությունը հայտարարել որպես տերրորիստական կառույց։ Այդ նշանակում է, որ հետո տենց ինչ-որ տենց Դոնբասի ներկայացիչները կթիրախավորեն։ Ես դա շատ վատ գույներով եմ տեսնում։ Ընդհանրապես դա շատ սխալ նախադեպ է։ Ես չեմ ասում, որ դա անպայման Արցախի դեմ էլ կօգտագործվին, բայց որ պետք լինի կօգտագործեն։ Վնասչունի կայանի ջան, վերջի ժամանակ ունենաս կտի դես հիմա վնասչունի, որ քիչ մուշացար, կարևորը մեր հետ է։ Դա շատ լավ բան է։ Այսպես, այսքան էս էլ ստեղ, ինչպես ասում են, էս էլ ստի, ինչպես ասում են, իմ սիրած Արցախում։ Հա, մի կետի էի ուզում անդրադառնալ, այս էլ ասեմ ու երևի պարզ։ Այնպես չի, որ Պենտագոնն ու ՊԴՊ-ը իրար դեմ են, այն մեկը մի քիչ տենսիոնիստական նկարտումներ ունի, այն մեկը այդքան չէ, այդքան տենց իրանք ինչ-որ ասես մրցույթի մեջ են, ինչ-որ տենց նույն իշխանական, հա, քաշքշուկների մեջ են, ով ավելի կարևոր ձյաձ ՊՆ-ն թե արտգործնախարարությունը, որովհետև թե Պոմպեոն արտգործնախարարը եւ թե Էսպերը Պաշտպանության նախարարը, West Point ռազմական ակադեմիայի շրջանավարտները, համակուրսեցիներ, լավ աղբերներ են իրանք։ Ուտենց աղբերական վիճակով իրանք այսօր հետաքրքիր տենց լոբիստական զեկույց կարդացին, տենց հետաքրքիր վերլուծություն Վաշինգտոնից։ Իրանք բավականին այսպես համակարգված ձևով են աշխատում, ըստ որի Պոմպեոն լինելով 2024 թվականի հանրապետականների կողմից առաջադրվող նախագահի տեխնացուի հավակնորդ օգտվում է, այսպես ասած, առիթից, որպեսզի դուրս գա իր ցերաուշնի կերպարից ու դառնա այսպես ավելի քաղաքական կարևոր գործիչ, այդ շորերի մեջ մտնի։ Ու նաև ինքը շատ մեծ փորձ ունի ԶԼՄ-ների հետ աշխատելու։ Իրենք չեն ուզում նույն սխալը գործեն, ինչպես որ Բոլթոնի ժամանակ, երբ որ Բոլթոնը շատ շատերան էլ շատ սիրում է այնց շոու բան, իր բեխերով բաներով, ասենց Uncle Sam-ի դերի մեջ մտած, բայց ինքը սիրում էր ասենց պրովոկացիաներ անել, ասենց ինտրիգներ վառել ԶԼՄ-ների հետ խոսած ժամանակ, ինչ որ ասենց զվիճակների մեջ մտնել ու շատ անտիպաթիկ կերպար էր դարձել հանրային կարծիքի տեսանկյունից, իրենք չեն սիրում, էլի։ Իսկ Պոմպեոն ինչ էշություն ասում է, հենց սրան գյուլեմ խփեմ բան, ասես Պոնչո սիրուն ձևերով ասում, տընց ոբշեմ, սաղ աշխատում է, յե, ոբշեմ աշխարհը չէ, իր ամերիկացիկ էլի։ Ու ինքը այնպեսի քաղաքական գործի չէ, որը ընդունում, հենց Տրամփն էլ տընց հայտարել է, ինքը ասում է՝ միակ մարդն է իմ թիմում, որի հետ ես չեմ վիճում առհասարակ։ Ու Պոմպեոն կարողանում է այդ Էսպերի ու Թրամփի միջև հարաբերությունը ճիշտ ձևով կապի ու Բոլթոնյան սխալները չլինեն, կռիվ գալմաղալ շուխուրբան Սենսեսյանյան, այնտեղ բաներ չլինեն։ Էսպերն էլ ցանկացել է, որպեսի այս բարձ ժամանակներում, որտեվ Բոլթոնը Պենտագոնին շատ sense թիրախի տակ բերեց, հիշում եք, այն իր մի հատ Իրանից առաջվա պաշտպանության նախարարացու կար ԺՊԿ-ի մի հատ, որը այնտեղ Բոլթոնի բերած մարտներ անդադ ուզում էր Թրամփը դրան նշանակեր այս կոմենկում, հետո բարձված է դի կնիկ ծեց օղ բան, այնտեղ Այլանդակի մեկն է բան, հերիք չինքն էր իրականոչը ծեցել բաժանել բան, հետո իր տղուն էր 16 տարեկան սովորացրել ոնց կարելի է մամային բեյսբոլի փեդով ծեցել բանը, այդ լուրջ եմ ասում, այդ կատակ չի, ես դրա մասին լայվ արել եմ, մտեք նայեք կամ էլ կարդացեք։ Այդ շատ վատ ուրեմն տպավորություն էր թողել հանրության վրա, ու այդ ասենք Թրամփի վրա էր դա այդ եկել, որ ոնց դու չգիտես, դու ումես առաջադրում որպես պաշտպանության նախարար, Բոլթոնին դու այս գործի ընդունել ես կոմենկում, հիմա այդ որպեսի այդ ամբողջ հասցված PR վնասից նախընտրական արշավում ասենց խորացած Թրամփին ազատեն, Պոմպեոն էսա հարված իրա վրա է վերցնում, 2020-ին ես քո դրուգն եմ, ես քո ախպերն եմ, ամեն ինչ անեմ, դու ընտրվես, բայց 2024-ին ես եմ լինելու նախագահության տեխնացու։ Ու Էսպերին էլ այսպես թիրախի տակից ազատում է ու ասում է՝ «Արի սենց անենք, արի դու պաշտպանության նախարարությունը քողորոք, թող լինի ապա քաղաքականացված, ես էս ամբողջ չանդրության բարկության ուդարը իմ վրա կվերցնեմ»։ Ու շնորհավոր սիրուն շուրթ տվեց, այսինքն դու եկավ ասեց Սուլեյմանին աշխարհի թիվ 1 Բոբոդյադյան էր, ես ձեզ բոլորիդ փրկեցի, եվրոպացիների կարծիքը նախորոք չեմ հարցրել, որովհետև իրենք չեն էլ ուզում շնորհակալություն հայտնեն, թե մենք ոնց ենք իրենց այս փորձանքից ազատում, իրանք վախկոտ են այս կոմենկում, իսկ ես հարց լուծող տղա եմ, որը շող
տղա եմ, ովշեմ տղամար տղա եմ, ովշեմ նիկոլություն չի արել էլ, մայց չգիտեմ բան, ընդեղ ալիվ լավել կիրթու գրագետ մարդը բան էլ, իցիպ ընդեղ դուզ գա, ընդեղ Պոմպեոն կամ ինջանը, Թրամպոն, ծր, խամեն էլ լավել կիրթու գրագետ մենք գնում ենք հեսա Իրանի հետ, ունենանք ճիշտ հարաբերություններ, սիրուն իրար հետ պուպուշ ձևի նավթը, ծախենք նավթը, արնենք, ստեղի ստրուբա քաշենք, ընդեղի ստրուբա քաշենք, սենց վիճակների մեջ չի ընգել էլի Տրամպը, ասկանում եք, Պոմպեոն, ասել է, թող ես ամեն ինչի ինվրա ձյաձիջը, ովշում, Թրամպին, ու տենց էր ստացվել է, իմա իրանքը տենց հանրապետականի դաշտն են խաղացնում, ձերի հետել ինքը բարցրացնում է ագնեի որտիպը դեմոկրատ հանրապետական իրար մուսուտելով մնացած պատերազմներում իրանք սխալ քայլեր են արել այս կոմենքով, չի լինելու, այս անգամ հայլ լավ արնելու, բայց դա Չերնամուրդինը լավ էր ասում, խայցելի կա գլուտ, շպալուչիլ իսկ ակ վսիկ դատանցը սրանց մոտ արնելու է, հագնալու ընտղ բանյերներով բան, mission accomplished բան, մեկ է դյու, այս ես միատ բոմբը գլխներին ընգնում ես անեյան էլ, տանց ոչ մի mission էլ, ոչ մի accomplished չի եղել, ոնց նեց որ ես քաշքշուկները պենտակոմ պետ դե բան ես ինչ ես ընց ենց ուժայինը դե մարդ գործ նախարարությանը, ընդեղ Թրամպը չի գիտեր, Թրամպը չեր ուզում, որ Սուլեյմանի խպեին, բայց տվել օրդերը, իրա առաջ եմ վերել, այդ մի տասրիկ սցենարը իրա դեմն եմ փռել, Պոմպեոն ու Պենսը իրան ասել են, որ ճիշտ բան կլնի Սուլեյմանի խպելը, մենք ո մեջքին կանգնած ենք կյանք ջան, սենց է եղել այդ ամեն ինչը, օքեյ, ատենց, իմա մնումա, որ Պուտինի այցը Դամասկոս և վաղը մյուսորը կայանալիք հանդիպումները, ինչ-որ սենց հրաշք, ինչ-որ սենց նորություն բերան ըստ որի, մեկ էլ Ամերիկան դառնում է, պուպուշ, սիրուն, դեմոկրատական պետություն, որը մակում իրան խելոք ապահում, ոչ մեկի փշտ չի ասում, ոչ մեկի հուշ չի անում, սենց իրան լավ ապահում ես կոմենքոմ, սիրում եմ էդ հրաշքներին, հավատացողներին, սիրում եմ էր թավշե ուղիղակիրներին, սիրում եմ գլենդելի գեղղերից ինձ տենց, բայց դու Սիրանի մոմենտով ճիշտ բաներ չես գրել, քուրջան բանես վիճակներին, մեկ ընդեղ գրել էր ասում էր ես ֆարմացևտիկայի էքզիքյուտիվ եմ ստեղ US-ում, 20 տարի ես քեզ Իրանի մոմենտով բան եմ ասում, սենց Էսյանեյան, ու ասենք այդ աղջկա պատին, աղջկեր տղեր, չգիտեմ, ֆեյքեր թե չգիտեմ, ասենք դրածը տիպը Հախվերդյան Ռուբոն ընդեղ դուխով տղայի աղբեր, որ լավ կլներ, որ ասենք Հրանտ Թոխացյան, դերասան է, հա, ինքն էլ թող պրեզիդենտը լներ, հա ինչ, օրինակ Ամերիկայում Ռեյգանը եղել է պրեզիդենտ, լավ էլ պրեզիդենտ է եղել, բան, այս մակարդակներ են, էլի, ովշեմ, Ամերիկա հայեր ջան, something is wrong with your brains, որովհետև ձեզ թվում է, որ Middle East-ում, են որ ձեր American government-ը, են որ սենց Քիսոյանում, Անդոյանում, ատենց գալի սենց բամբյոշ կեքա անում բան, այդ նրա համարա, որ դուք հետո գնաք citizenship-ի երդում տակ, որ դեզ ատենց հաստատված զգակ, միատ passport արնեք, ատենց վերնգնեք, ատենց տեղները դբան, այդ ձեր պասպորտները, որ առնում եք, այդ ձեր երդումները ուտում եք, այդ նվաստները, որ ուտում եք, ստանում եք, դրա համար վճարում են մերձավոր արևելքի, դրանց թվում նաև ձեր հայրենակից հայերի արյունը, օքեյ, մենց որ միատ մի կայսերացեք, ատենց հային չի դզում էլ, կայսերացե� այսքանը, տրամադրությունը սենք հալավ, ակարես ինձ մի երկու ժամելի կվաներ խոսայց ձեր հետ, բայց աշկի սաղիտ կունը տանում այր եվ ուզենում, անուլիկն էլ Մերլին Մոնրո, բա, մենք առանց Մերլին մա, մնում այդ յուպկեց հատնի սենց պուպով, պիտու, այդ էլ է կոմպլիմենտ, գիտեք, ասենք իրան Մերլին Մոնրոյի հետ համեմատել է բան, ես ասենց ինքը սենց լրիվ, սենց միատ օթերի մեջ կմտնի Էսյանեյը, այնց վիճակներ, a lot is wrong in the wannabe American Armenian brain, տխուր է, շատ դխուր է Ամերիկա հայերի ուղեղին մեջ դխուր վիճակներ է, այսպես, այսքան բան, տեսնենք վաղը ինչ կլինի, երեխեք ջան,
Եղեք ջան, գնացեք քնեք, մենք հուսով ենք, որ մեր եղբայրը կան Իրանի Իսլամական պետությունում, ոչ մի բոմբեր այս գիշեր չեն թռնի, վերևից ներքև ոչ մեկի չեն սպանի, մենք ցենց հումոր ենք անում բան, բայց լացելու բանա, լացելու բանա։ Մարի գիշեր ձեզ մերսի, որ լսեցիք, միացաք, պակա։